Նորույթ, դաքտր Դավիթ Դավթյանի եւս մեկ նվաճում, արագ եւ անվնասնի հարելու նոր միջոց, Obalon. It's FDA approved, non-surgical, very strong safety profile. Այն նման է դեղահաբի, որը կուլ տալուց հետո ստամոքսում վերածվում է ախորժակը սահմանափակող փուչիկի։ Կատարվում է օֆիսային պայմաններում, առանց վիրահատության, 15 րոպե, եւ դուք կարող եք վերադառնալ ձեր առօրյային։ Նիհարելու պրոցեսը սկսված է, արդյունքն ապշեցուցիչ, պարզապես զանգահարեք։ Obalon, դաքտր Դավթյանը շարունակում է հոգալ մեր մասին։